Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականի Վերահերթական Թողարկումն է փարեցրի։ Արևմտյան Հայաստանի Զավակները՝ Թավիթ Արուշանյան, Արևմտյան Հայաստանի Հայր ու Հարցին շուրջ։ Ադրբեջանցի զինծառայողները փորձել են դրոշ տեղադրել Հայաստանի տարածքին վրա։ Հայկական կողմը կանխել առաջխաղացման փորձը։ Փերձորի ճանապարհին անցագետ ստեղծելու Փակվի միակողմանի որոշումը կհագասե կողմերի միջև վստահության համապնդման ուղղված չանքերուն։ Փորյալ Ադրբեջանական կողմը խոչընդոտել է Հայաստանի Հանրապետության հաշվառում ունեցող քաղաքացիները մուտքը Արցախ, Քեղամ Ստեփանյան։ Տեղի ունենա հայ-ադրբեջանական կիրքի շնորհանդեսը։ Հայ ֆրանսիական հնագիտական հետազոտություններ ուղղված երկրի պահպանության նախագիծը ստացել է եվրոպական ժառանգության բարձր մրցանակ։ Թավիթ Արուշանյան ծնվել է 1989 թվականի նոյեմբեր 25-ին խորհրդային Հայաստանի մայրաքաղաք Երևան Նիկոլայ և Լիդիա Արուշանյաներու ընտանիքը։ Թավիթ Արուշանյան 1986-ին 2006 թվականներուն սովորել է Երևան քաղաքի Արտեմ Մկոյանի անվան թիվ 166 հիմնական դպրոցին մեջ։ 2006 թվականին ընդունվել է Հայաստանի Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան, որն ավարտել է 2010 թվականի բարձր առաջադիմությամբ և Հայաստանի զինված ուժերի լեյտենանտի կոչումով։ Լինելով Արցախի Պաշտպանության բանակի սպա, Թավիթ Արուշանյան անմիջականորեն մասնակից է եղել 2020 թվականի սեպտեմբեր 27-ի առավոտյան Փակվի իշխանության կողմից սկսված հայ-ադրբեջանական պատերազմին։ Պաշտպաներ Արցախի Հանրապետության մատաղից Թարիշ պաշտպանական բանակիցը։ Սեպտեմբեր 20-ին Արեգասար լրանքով մայոր Թավիթ Արուշանյան յուրօրինակիցների 7 մարտի մեջ կմտնեն ընդեն Փակվի զինված ուժերու մեծաքանակ զորքի։ Հրամանատարությունը 2 անգամ ստանալով նահանջի հրաման չի ենթարկվի և հյուրանձնակազմակը ոչնչացնի ադրբեջանական 4-ին ավել զինատեխնիկա ու կպատճառի մեծ քանակությամբ կենդանի ուժի կորուստ։ Մարտի ընթացքին ադրբեջանական կրուզին ուժի կողմ են խոցում մայոր Արուշանյանի հետևակի մարտական մեքենան, ինչի հետևանքով այն ինքը կվիրավորվի։ Մայոր Արուշանյան դուրս կգա իր խոցազրահ մեքենան և կմտնի հետևակի մեկ այլ մարտական մեքենա, և մինչև զինամթերքի վերջնական կշարունակի սկսած անհավասար մարտը։ Այնուհետև Թավիթ Արուշանյան կմտնի երրորդ զրահ մեքենա և կշարունակի մարտական գործողությունները, յուր զրահ մեքենայում խճճվելով ադրբեջանական զինուժի խորքը։ Մայոր Արուշանյան կզոհվի յուր վարած հետևակի մարտական մեքենայով ադրբեջանական զրահապատ մեքենայի մեջ մխրճվելով և այն պայթեցնելով։ Մայոր Թավիթ Արուշանյանի հետ միասին կմարտին չեն Հովի Գասատրյանը, Արեն Չոբանյանը։ Անոնց գործողություններու շնորհիվ ադրբեջանական զինված ուժերու մեծ ատրստրաբաժանումներու աշխատացումը կկանգնեցվի։ Պատերազմի ընթացքին հայերենի պաշտպանության անվտանգության ապահովման գործին մեջ Արցախի Հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունը ցուցաբերած քաջության և անձնական արիության համար Մայոր Թավիթ Արուշանյան հետ մահու շնորհվել է Արցախի հերոս բարձրագույն կոչումը։ Վեստեր Արմենիա թիմին կներկայացնի Հայաստանի պատմության թանգարանի 18-ին 20-րդ հարյուրը հայկական ավանդական զարդերու հավաքածուն և 16-ին 17-րդ հարյուրը նմուշները, որոնք տասված են ըստ տեսակներու, կիրառման ձևերու, պատրաստման վայրերու և ժամանակի։ Վերնշված տարերուն Հայաստանի հայ աշխարհի տարբեր ծագերու մեջ Վան, Մուշ, Փայազետ, Սիվրի, Հիսար, Սեբաստիա, Շապինգարայսար, Ալաշկերտ, Մալացիա, Փիթլիս, Կարինև և այլն հայ ոսկեցերի վարպետներու կողմեն պատրաստված զարդեր են, որ կրեր է հայ թերադի օրիորդը Երիտասարդ աղջիկը, մայրացած հայուհին և պատկառելի տարիքի ասած հայ գինը։ 18-20-րդ հարյուրը զարդերը ոսկեային են, արծաթեային և ոչ թանկարժեք մետաղներ են ու համաձուլվածքներ են։ Զարդերի վրա ակնազարդման և մետաղի մասերի հետ համատրվող ուլունքներու համար օգտագործվել են բնական քարեր, սատ, մարգարիտ, մարջան, սադապ, աբագի և այլն։ Թանգարանի զարդերի ժողովածուն երկար տարիներու ընթացքին է հավաքվել։ Մասմը հայոց ազգագրական ընկերությունն է հանգրվաներ այստեղ, մյուսներն ազգագրական գիտարշավներու տեղում կադրված քնումների միջոցով են ձեռք բերվել, քանիս մնալ թանգարան են հասել նվիրվածություններու շնորհիվ։ Արևմտյան Հայաստանի զարդերու զգալի մասը Հայաստանի պատմության թանգարանը տեղափոխվել Սուրբեջի միասնական թանգարանեն, որը ատոնք ձեռք է բերել հիմնական եղբայրական օգնության միջոցներով։ Այս զարդերու մասին տեղեկությունները թշփախտաբար թերի են, քանի որ մեծավ մասամբ ձեռք են բերվել ծանր պայմաններում, քաղցած ժողովուրդներ են։ Անգամ գլա, որ հայտնի չէ զարդի կործացության ձևը, անվանումները երբեմն օտար լեզուներով են։ Զարդերն սոսկ բերջանքի արարականներ չեն, ատոնքացքի քաղաքիտական անկալումներու մտածելակերպի զգացողության ճաշակի ու ոճի արտահայտություններ են և ամենջականորեն կապված են էթնիկ խումբի պատկերացումներու, աշխարհընկալման, սովորույթներու, ավանդույթներու, ծեսերի ու տոներու հետ։ Զարդերը շատ բան կսեմ էր ոչ հեռավոր նախիններու մտածելակերպի, հոգեգերծվածքի և հավատալիքներու մասին։ Զարդերը պատկերացում կուտան հայ արտադրողության և ոսկեջության վերաբերյալ, քանզի ներգրավված են հայ վարպետներու աշխատանքները։ Ինչպես ազգային կլան ճարտարապետությունը, երաժշտությունը, մանրանկարչությունը և արվեստի մյուս բոլոր ճյուղերը, այնպես էլ ազգային կլան զարդարվեստը։
Հունիսի 15-ին ժամը 8:40-ին սահմաններում Ադրբեջանի սահմանապահ ծառայության խումբը ցարայողներ Հագարի կամուրջի ուղղությամբ առաջխաղացումին փորձ են ակադարեր Հայաստանի Հանրապետության տարածքին վրա դրոշ տեղադրելու նպատակով։ Այս մասին հաղորդագրությունը տարած էր Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ ծառայությունը։ Հայկական կողմից ներկայացած միջոցների արդյունքին Ադրբեջանի ցարայողների առաջխաղացումը եւ Հայաստանի Հանրապետության տարածքի վրա դրոշ տեղադրելու փորձը կանխվել է։ Ժամը 10:00-ի դրությամբ իրադրությունը հարաբերականորեն կայուն է։ Փերձոյի ճանապարհին անցագետ տեղադրելու փակ միակողմանի որոշումը իսկապես կհագասե կողմերի միջև վստահության ամրապնդման ուղղված չանկերուն։ Հայաստան փակ իշխանությունների հարաբերությունների եւ փերձոյի ճանապարհին տիրող իրավիճակի մասին Եվրախորհրդանի լուսումներու ադեն նման հայտարարություններ երևի Եվրոպական միության արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով բարձր հանձնակատար Ջոզեփ Բորելը, նշելով, որ այդ տարածքը դուրս կմնա Եվրոպական միության առաքելության պատասխանատվության կոդի են։ Բացման գազպայինք փորձենք ինչ-որ լուծում գտնել, կոնկրետ աս հարցին մի ստեք, որ ոչինչ չեն գնե։ Ընդհանրապես քանի օր առաջ կարևոր հանդիպում է եղել Ֆրանսիա նախագահի, Գերմանիա կանսլերի, Մոլդովայի մեջ Եվրոպական միության խորհրդի նախագահի հետ։ Ռուսիան Փրուսելիևս մեկ հանդիպում կլա։ Արգեբսած մենք կնենք այն ամենի, ինչ կրնակ են Լիվանի գիտական ճակտին վրա, ըստ երեփորելը։ Անթանալով Փեդրոյի ճանապարհի սկզբնամասին տեղադրված անցագետին, փորելն ըստել է, որ բոլոր ճնշումները կործադրվել են միավորված ազգերու կազմակերպության խողովակով, որպեսզի չճափագում չլա, եւ մարդիկ ու ապրանքները կարողանան մուտք գործել Արցախ եւ Թուրս գալ անտեղեն։ Եվրոպական միության առաքելությունը չի կրնա վերջ դնել այս անցագետին, մենք պարզապես հնարավորություն չունենք։ Դա զինված առաքելություն չէ, առաքելությունը խաղաղ գործընթացի մասն է, բայց այն չի փոխարինել ադոր։ Միագրությունը լալու է թիվանագիտական, իսկ եթե լուծումը լա ադգլային բանակցությունների շրջանագին մեջ, որոնք այժմ կընթանան, հայտարարել է հանձնագադարը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը բազմիցս անդարձել է Եվրախորհրդանի հռչակագիրներուն, որը 1907 թվականի հռչակագիրեն ի վեր մասնամբ պատասխանատու են ամենի համար, ինչ այսօր կկատարվի հայկական տարածքներու մեջ։ Մենք գրգին կոչ կնենք միջազգային կազմակերպությունները եւ միավորված ազգերի կազմակերպության կառուցներու հավատարի մնալ միավորված ազգերու կազմակերպության կառավարության սկզբունքին, մարդու հիմնարարություններում եւ ցուցաբերել ավելի վճռական քաղաքականություն։ Արցախի եւ Արցախի ժողովուրդը կպայքարեն համայնմարտության, հատկապես փնիկ ժողովուրդների իրավունքներու համար։ Արցախի հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Քեղամ Ստեփանյանը տեղեկացնել, որ ադրբեջանական կողմը քորի Ստեփանակերտ մայրուղու Հագարի կամուրջի վրա ապօրինի տեղադրված տանցագետուն դիտավորյալը կխոչընդոտե Հայաստանի Հանրապետության հաշվառում ունեցող քաղաքացիներ մուտքը դեպի Արցախի Հանրապետություն։ Տվյալ անդիք շրջափակման պայմաններում մեկներին Հայաստանի Հանրապետություն փոշման նպատակով եւ այժմ առողջական խնդիրների լուծում են երկ չեն կնավ հաթարնալ հյուրանստներ։ Ուշագրավ է, որ ադրբեջանական կողմը ցույցադրել է անոնց երկն Արցախ են գամական ու ապօրինի կերպով արգելելով մուտքը։ Փակվիշխանության կողմից ցուցաբերված ոտնձգությունների հետևանքով խախտվեին այդ անձանց ոչ մնացած տեղաշարժվելու, այլև ընտանիքին հետ վերամիավորվելու իրավունքները։ Մարդու իրավունքների պաշտպանը կընդգծել, որ ապրիլ 23-ին Փակվի կողմը Փերձոյի ճանապարհին Հագարի կամուրջի վրա ապօրինի կերպով տեղադրված անցակետը եւ այդ ճանապարհով անձանց մեքենաներով փեռներու ազատ տեղաշարժ խոչընդոտող այլ միջոցները կխախտեն ոչ միայն մարդու իրավունքների միջազգային հարահայտ նորմերը, այլև 2020 թվականի նոյեմբեր 9-ի Երագողում հայտարարության թրույթները, մասնավորապես 6-րդ կետը, որով կնախատեսվի անձանց եւ մեքենաներու փեռներու անվտանգ ու անխափան տեղաշարժը Փերձորին ճանապարհով։ Արցանակրվող դեպքերը եւս մեկ անգամ կապացուցեն Փակվի իշխանության pedagogical քարոշչության սնանգությունը եւ Փակվի կողմն Արցախի ժողովրդի դեմ համագարկային եւ pedagogical-ն իրականացվող էթնիկ ստման քաղաքականությունը, ասված է հաղորդագրության մեջ։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը ամենառիթով կհիշեցնի թուրքական եւ Փակվի իշխանությունների ցեղասպան եւ էթնիկ ստման քաղաքականությունը, որը թարավոր պատմություն ունի եւ հենց Թուրքիա կողմեն հայր ու դեմ իրականացված ցեղասպանության ետք, որ Ռաֆայել Եմկինի երկաթեւ չանկերու հետևանքով 1981 թվականի միջազգային իրավունքի մեջ մտած ցեղասպանություն տերմինը։ Կոչ կնենք պետությունների միջազգային կազմակերպությունները միավորել հյուրանց չանկերը վերնշված պետությունների դեմ տարվող քաղաքականության հարցին շուրջ։ Պետք է միշտ հիշել, որ ցեղասպանությունը էթնիկ զտումը դատապարտելի հանցագործություններ են, որոնց անբաժանելիությունը ծնելու է նորանոր հանցագործություններ ցեղասպան իշխանությունների կողմեն։ 2023 թվականի հունիսի 16-ին W3Y-ից Երևան հյուրանոցին մեջ Փակվի իշխանության հարցերով փորձագետ Քարնիկ Դավթյան նախաձեռնությամբ տեղի կունենա հայ-ադրիատիկ անկրային թակմարությամբ քիքին շնորհանդեսը
մամլո ասուլիսը։ Աշխատանքի հիմքին գած է միջազգային կառույցներու կողմն ընդունված իրավական ակտերը, պաշտպանական փաստաթուղթերը, քրեակետներու լարտվամիջոցներու եւ այլ աղբյուրներու դեպիալները, ինչպես նաեւ հայ հեղինակներու քիտական աշխատությունները, ձեռնարկները, հոդվածները եւ այլն։ Սյունմենակրության թեմայի ընտրությունը պայմանավորված է շարք մը կարևոր հանգամանքներով, մասնավորապես առարկայական քննարկելու 1918 թվականի միջև մեր օրերը Փակվի մեջ տարվող հայազատության աստիճանը, ընթերցողին ծանոթացնելու Փակվի մեջ պետական մակարդակով իրականացվող հայազատությունը եւ այլն։ Քիքի մեջ տեղանքը դեր միջազգային իրավունքի աղբյուրները, միջազգային կառույցներու կողմէն ընդունված փանաձևերը, պայմանագիրները, համաձայնագիրները եւ այլն։ Փակվի իշխանության պետական օրենսդրությունը հարակից սահմանադրություն օրենսգիր քեր եւ Փակվի կողմէ ստանդարտ միջազգային պարտավորություններ։ Քիքին յուր տեսակով վերլուծության նոր ձև է, որը Փակվի մեջ հայատացությունը կներգրավի իրավունքի տեսանկյունը, յուր հիմքին տնելով քրեական իրավունքը գահայտնի Քառնիկ Թավթյանը։ Ցավալի է, որ ավելի քան մեկ դար ոչ մի հայ փորձագետ չի ուսումնասիրել Արևմտյան Հայաստան պետության հիմքերն ու կորցելակերպը, հուսով ենք օր մաց բացը կլրացվի։ Այս տարի 21 գերգիները մշակութային ժառանգության ոլորտի 30 նշանակալից աշխատանք արժանացրեն Եվրոպայի քերագույն պարգևին։ Այս տարվա մրցանակներու թվին է հայ-ֆրանսիական հնագիտական հետազոտություններ ուղղված երերույթի պահպանության նախագիծը։ Արմեն Պրեսն այս մասին կդեգեկանա Եվրոպական հանձնաժողովը եւ Եվրոպան օստայի դարձած հաղորդագրությունեն։ Հաղորդագրության մեջ կնշվի, որ երերույթի վաղ քրիստոնեական եւ միջնադարյան համաները հանգամանորեն ուսումնասիրվել 2009 թվականին մինչեւ 2021 թվականը։ Մշակութային ժառանգության եվրոպացի փորձագետները կազմված ժյուրին ընտրել է 30 հաղթող։ Հաղթողները կպարգևատրվեն սեպտեմբեր 28-ին Վենետիկի Պալաց Հոթել Չինեմա Գարանալիք Եվրոպական ժառանգության մրցանակաբաշխության ժամանակ։ Այս հեղինակավոր վերադարձությունը յուր մասնակցությամբ կպատվի Եվրոպան Նոստրայի նախագահ Չեչիլիա Բարտոլին։ Լրավարտին կուն կդրինք առավոտուն թեմին՝ ժողովրդական երգը, կուսանագային ժողովրդական երգի բարի անսամբլի կատարմամբ։ Մացեք, բարյավ։